Բարև ձեզ, փաստաչափի այս թողարկմանը կներկայացնենք անցնող շաբաթ տեղեկատվական դաշտը ողողած կեղծ լուրերն ու ատելության խոսքի վրա կառուցված քարոշչական թեզերը։ Վարչապետ Փաշինյանի Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցը ատելության խոսքի հերթական մեծ ալիքը առաջացրեց համացանցում։ Ըստ Փաշինյանի, իր հրաժարականը պահանջող ընդդիմության գործողությունները էլիտար բունտ են։ Հավանաբար նա նկատի ուներ էլիտայի բունտ, բայց սա չէ կարևորը։ Նրա այս խոսքերից հետո հանրությանը հայտնի և անհայտ 17 ուժերը սկսեցին իրենց վրա քաշել ազգի էլիտայի վերմակը, իսկ հանրության այն հատվածին, որը չէր աջակցում իրենց, անվանեցին ժեղ։ Հատկապես իրենց էլիտա համարող ՀՀԿ-ականները և ԲՀԿ-ականները իրենց չաջակցող քաղաքացիների մասին սկսեցին խոսել մոտավորապես այն նույն բառապաշարով, որով այս երկուսը խոսում էին միմյանց դեմ 2015 թվականի հայտնի իրադարձություններից ի վեր։ Ցանկացած լուսավոր անհատ կամ ցանկացած լուսավոր գաղափար մեր երկրում հրապարակ իշնելուց միանգամից մոլեգնում է խավարի ուժը, աղաղակ, պիտակավորում, անվանարկում։ Ես այսօր այստեղ եմ և ես ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ մակարդակից վեր յուրաքանչյուր մտքի բռնաբարում։ Ծանոթ պատկերներ են, չէ՞։ Այսպես քաղաքացիների մի մեծ հատվածի ժեղ լինելու թեզը ակտիվ շրջանառում էր ուշադրություն ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի ղեկավար Նաիրա Զոհրաբյանը հակառակ իր ստանձնած պարտավորությունների։ Այս բառապաշարը, ինչ խոսք, ավելի բնական էր հնչում Facebook-յան որոշ թրծված օգտատերերի կողմից։ Նրանցից մեկը, Նարեկ Սամսոնյանը, օրինակ գրել էր. «Տենց էլ իմացեք այ ժեղեր. Այո, մեր հանրահավաքներին մասնակցում են երկրի էլիտար քաղաքացիները, որոնք ձեր նման ժեղ չեն»։ Էլիտար և փորձառու բլոգեր Տիգրան Քոչարյանն էլ գրել էր, որ իրենք ոչ միայն էլիտա են, այլ նաև Աստծո կողմից ջոկած զանգված։ Անցնող շաբաթ լրատվական դաշտը ողողված էր հիմնականում Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ կեղծ լուրերով։ Փաստերի ստուգման հարթակը գնաց դրանցից շատերի հետքերով և պարզեց, որ սուտ էր օրինակ Փաստինֆոյի այն պնդումը, թե ադրբեջանցիները զորք են կուտակել Ջերմուկի մոտակա սարերում և զորամաս են կառուցում։ Մենք ստուգեցինք նաև ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի այն պնդումը, թե Խնձորեսկի համայնքապետը իր հետ հեռախոսազրույցում հայտնել է, թե թշնամական ուժերը Խնձորեսկի դիրքերից հետ քաշվելու պահանջ են դրել։ Մեզ այդ զրույցում, սակայն, Խնձորեսկի համայնքապետը հայտնեց, որ ոչ միայն նման պահանջ չկա, այլ նաև ինքը առասարակ հեռախոսազրույց չի ունեցել Նաիրա Զոհրաբյանի հետ։ Մենք պարզեցինք նաև, որ կեղծ էր Կապանի շրջանի Ագարակ գյուղի շրջակայքում հայ և ադրբեջանական ուժերի միջև փոխհրաձգության մասին լուրը։ Միևնույն ժամանակ, սակայն, հաստատվեց Կապանի վերաբերյալ 1 վատ լուր, հայկական ուժերը իրոք կլքեն քաղաքի շրջակա դիրքերը։ Հայաստանի Հանրապետության սահմանների ճշգրտման վերաբերյալ 1 տեղեկություն եւս փաստեր ստուգման հարթակը պարզել էր, որ մանիպուլատիվ են այն պնդումները, թե Ադրբեջանի եւ Հայաստանի պետական սահմանները որոշվում են GPS-ով, քանի որ կառավարությունը լուծարել է գեոդեզիա եւ քարտեզագրություն ՊՕԱԿ-ը։ Իրականում, սակայն, այս կառույցի փոխարեն ստեղծվել է 1 այլ կառույց, որը կատարում է միևնույն գործառույթները։ Շաբաթվա ընթացքում Արցախի ազգային անվտանգության ծառայությանը վերագրվող մի կեղծ փաստաթուղթ շրջանառության մեջ դրեց Երևանի ավական ու լույս խմբակցության անդամ Տեհմինա Վարդանյանը։ Ըստ դրա, իբր սեպտեմբերի 22-ին Արցախի բնակիչներին կոչ էր արվել պատրաստ լինել արտակարգ տարհանման, սակայն, ինչպես պարզվեց, այդ փաստաթուղթը կեղծ էր և դա հերքվել էր դեռևս պատերազմից առաջ։ Հարկ է նշել, որ վերջին շաբաթների ընթացքում փաստերի ստուգման հարթակը այդպես էլ չկարողացավ ստանալ պատասխաններ Պաշտպանության նախարարությունից պատերազմի ընթացքում ՕՍԱ ականների կիրառության, Հայաստանի ոչնչացված կամ գրաված ռազմական տեխնիկայի տվյալների, ամերիկահայ բարերար Վարդան Մալխասյանի Պաշտպանության նախարարությանն ուղղված 200 000 դոլարի օգնության ճակատագրի վերաբերյալ։ Մեզ մոտ ըստ այդմ տպավորություն է ստեղծվում, որ Պաշտպանության նախարարությունը ցանկություն չունի հարցումներին պատասխանելու կամ պատասխանում է դրանց զուտ պատասխանելու համար, երբեմն նույնիսկ բացահայտ և իր կողմից հանրայնացված տեղեկատվությունը համարելով գաղտնի։ Այսօրվա համար այսքանը։ Մեր հաջորդ թողարկումներին հետևելու համար կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին և հետևել Facebook-յան էջին։ Կհանդիպենք։